ցանկանում եմ, որ մեր դպրոցը վերանորոգվի եւ մենք կարողանանք լավ պայմաններում կրթվել։ Գորիս համայնքի Վերիշեն գյուղի դպրոցի շենքը շահագործվել է 46 տարի առաջ եւ մինչ այժմ չի վերանորոգվել։ Այս փաստն իհարկե չի նշանակում, որ դպրոցում կրթության որակը ցածր է։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության բաժինը, ամփոփելով նախորդ ուսումնական տարվա արդյունքները, մարզի 117 դպրոցներից լավագույն կրթական հաստատություն է ճանաչել հենց Վերիշենի դպրոցը։ Դպրոցը երկար ժամանակ չի վերանորոգվել, սակայն դա մեզ չի խանգարում լավ սովորել։ Դպրոցի տնօրեն Արամ Բաբայանի խոսքով, նախնական հաշվարկներով շենքի հիմնանորոգման համար անհրաժեշտ է մոտ 700 միլիոն դրամ։ Առավել առաջնային են տանիքի վերանորոգումը եւ ջրահեռացման խողովակների փոփոխությունը։ Հիմա դժվար է նման գումարներ դնել դպրոցի շինարարության վրա, այդ իսկ պատճառով առաջարկել եմ, որ դպրոցի շինարարությունը ոչ թե ամբողջությամբ մեջ, այլ մաս-մաս կատարվեր։ Տարեկան 1-2 մասնաշենք կառուցելով մենք հույս կունենանք, որ մի 5-6 տարում գոնե վերանորոգված դպրոց կունենանք։ Տարվա մեջ չնչին գումար են կարողանում խնայել, որն էլ ուղղում ենք դպրոցի հրատապ հարցերի լուծմանը։ Մի քանի տարի առաջ շենքային վատ պայմաններ ուներ նաև Հարթաշեն գյուղի դպրոցը։ 2021 թվականի ուսումնական տարուց սկսած 103 աշակերտ ունեցող դպրոցում տարբեր ծրագրերի ներդրումներով նոր փուլ է սկսվել։ Բարելավել է եւ շենքային, եւ կրթական պայմանները։ Դպրոցում գործում է շուրջ 2 ամիս արմատ ինժեներական լաբորատորիա։ Ունենք 26 սան, որոնք մեծ հետաքրքրության մասնակցում են եւ այս շատ կարճ ժամանակամիջոցում արդեն կարողանում են պատրաստել խաղ անիմացիաներ։ 5-ից մինչև 11-րդ դասարանի աշակերտները արդեն 2 ամիս է, ինչ մասնակցում են արմատ ինժեներական լաբորատորիաներում ինտերակտիվ արտադասարանական դասընթացներին եւ հասցրել են իրենց ստեղծած խաղերով մասնակցել տարբեր մրցույթների։ Փոքր մարդկանց եմ միշտ ուզեցել եմ ծրագրավորում, որ իմ խաղերը ստեղծեմ։ Հիմա ցանկ որ մրցույթ է լինելու, խաղը ուզեցինք ստեղծենք այնպես, որ օգուտ տա երեխաներին իրենց գիտելիքները ավելի զարգացնելու։ Արմատ ինժեներական լաբորատորիան բացվելուց առաջ առավոտ ժամը 8-ին գալիս էի դասի, դասից ժամը 3-ին գնում էի տուն, զբաղմունք չունեի, մտնում էի հեռախոսի մեջ։ Իսկ որ հիմա բացվելա, զբաղմունք ունեմ էլ։ Ֆրանսիական սոս բարեգործական կազմակերպության օգնությամբ վերանորոգվել է Հարթաշենի միջդակարգ դպրոցի սպորտդալիճը։ Նախքան դալիճի վերանորոգումը աշակերտները ֆիզկուլտուրա առարկան պարապում էին դասարանում ինտելեկտուալ խաղերի միջոցով։ Իսկ ճաշարանի անբարեկարգ լինելու պատճառով սնվում էին 4 սնունդով։ ՄԱԿ-ի Պարենի զարգացման ծրագրի շնորհիվ այլևս այդ խնդիրը լուծվել է։ Համագործակցելով ՄԱԿ-ի Պարենի զարգացման ծրագրի հետ վերանորոգվել է ճաշարանը, որից կարող են օգտվել նախակրթարանի ավակ խմբից մինչև 4-րդ դասարանի երեխաները ներառյալ, եւ սեպտեմբերի 1-ից անցնելու ենք արդեն տաք սննդի։ Դպրոցաշինարարության հնարավորության գործում կարևոր դերակատարում ունի նաև նախաձեռնողականությունը, թե ինչպիսի հանրային հնչեղություն է ստանում տվյալ դպրոցի բարեկարգման առաջնահերթությունը։ Մյուս կողմից հատկապես գյուղական դպրոցների առումով այդ հարցն առավել կարևոր ու հրատապ է։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոն 5+ համար։